Padrastven Serapian Armen Gurzuashvili Gheorghe Zaraouli Gheorghe. Երկու գոտու մարդիկ առաջիկատանի ուղա պատրաստեն 34 կիլոգրամ պատային կուզիրստերը։ Ուսանրություն 60 կիլոգրամ պատային կուզիրստեր։ Մրցանակակիրեր մոտեցեք պարգևատրության։ 60 կիլոգրամ պատային մրցանակակիրեր մոտեցեք պարգևատրության։ Մաքուր գծմոն գոտու մարդը հարցեց կլեկցիանը Եվ գրավեց երրորդ մրցանակային տեղը։ Տատանի Ռադինգուն Հոսանյան Պոդիլստի Այս գոտը նարդիս հետո պատրաստեն Սևադա Մարխասյան Ապետի Հովանության Կարապետ Տատանի Ռադինգուն